Կիզիճարևը խանձում է մաշկը, օդի ջերմաստիճանն էլ չի իջնում 40 աստիճանից։ Անկախ դրանից ու կարգի համաձայն, ես եմ ծրագրով ծառայությունն անցկացնող առաջին զինվորները առաջին մարտական հերթապահությունն են տանում սահմանագծում։ Ուսումնական կիսամյակն անցած ու տեսական գիտելիքները սերտած զինվորների կողքին նրանց սպաներն են, ովքեր տեղում ուշի ուշով հետևում են նրանց ամեն մի քայլին, ավակընկերոջ նման ուղղորդում ու ներկայացնում են մարտական ծառայության նրբություններն ու առանձնատկությունները։ Մարտական պատրաստության պարապմունքների ընթացքում մենք պլանավորել եւ անցեկացել պարապմունքներ հոգեբանական պատրաստությունից եւ միջև մեկնել մարտական հերթապահության վերջնական անձնակազմին ուսուցանել, նախապատրաստել համոզվել, որ բոլորը պատրաստ են եւ նոր ընդգրկել են մարտական հերթապահության։ Հայրենիաց եզրքի նորօրյա պաշտպանների շարքում հանդիպեցինք մեր նախկին տեսանյութերից մեկի հերոսին։ Արմանը առաջիններից էր, որ միացավ ծրագրին։ Առաջինն էր, որ երթվեց բարեխիղճ կատարել իր պարտականությունները։ Երթվում է։ Այս օրերին էլ զենքը ձեռքին առաջին մարտական հերթապահությունն է տանում սահմանագոտում։ Ճիշտ է, առաջ անգամ դանսով էր, առաջ անգամ հելում ենք պոստ, առաջ անգամ դիք, ՀՄԲՋ, իսկական հակառակորդ ենք տեսնում, ոչ թե ուղղակի թիրախ։ Մենք միշտ զբաղված ենք, դրա ժամանակը շատ արագ է անցնում, նույնիսկ չենք էլ նկատում։ Հիմա այստեղ եմ ու ես վստահ եմ, որ հաստատ կարող ես մարտական խնդիրը կատարեմ։ Չնայած փորձառության պակասին, հենակետում բոլորն են գիտակցում, մարտական ծառայությունը խաղ ու պարտ չի։ Ամեն անզգույշ քայլ ու զգոնության թուլացում կարող է եւ անպայման հանգեցնելու է ծանր ու անդառնալի հետևանքների։ Ասում են, հայրենիքը սկսվում է առաջնագծից, ըստ այդմ էլ իրենք ճիշտ այնտեղ են, որտեղ հարկն է որ գտնվի հայրենիքի պաշտպանը։ Չաստի ծառայությունը շատ քիչ էլի հայրենիք պաշտպանելու համար, հայրենիք պաշտպանում են պոստերում։ Ձոնն է հենց այդ ամենի ճահաշվի առնելով եմ ես ընդրեստեից, ես եմ ծրագիրը, որ պոստեր ավելի շատ ասնեմ ծառայությունը, քան չաստը։ Մենք բոլորս պատրաստ ենք ցանկացած իրավիճակում պաշտպանենք մեր հողը, դուխով կանգնած ենք։ Քիչ անց մոտեցավ ճաշապատրաստման ժամանակը։ Խոհարարի պարտականությունները ստանձնած մհերը ձեռքն է առնում ծանր կացան ու անցնում գործի։ Ցանկացած տունը շատ էի սարքում, ոնց էլ երկու անգամ սարքեցի, ոնց որոշվեց էլ։ Ինքներս ստացվեց։ Մի սեղանի շուրջ մեկ մարտական հենակետի սամաններում, միմյանց փոխանելով ու ամեն հարցում մեկը մյուսին սատարելով, տղաները օր առ օր հաղթարում են սահմանապահ ծառայության դժվարությունները։ Այստեղ եւ այս միջավայրում ես գիտակցում, թե ոթի կունք կանգնած ամեն պահ օգնության շտապելու պատրաստ մարտական ընկերոջ արժեքը։ Եթե մենք չհասցնենք սովորական ընկերներ ենք, ստե մեկ չեմ ուրիշ էլի, որովհետեւ ստե ամեն ինչ վստահության վրա է հիմնված, որովհետեւ եթե չվստահ ես ընկերոջը, դու ես ստե չի գրա ընկերություն ձևավորվի, չենք գրա մեկուս մյուսից, պայլով ստե մարտական հերթապահություն կազմակերպենք։ Շավարշը հենակետի գերազանցիկներից է, ասում է դիտակետում, երբ քեզանից ու քո ինքնաձիգից բացի միայն անծայրածիր լռությունն է, անկախ ամենից վերաբրում ես կյանքի անցած դրվագներն ու մտորում հարազատների մասին, կշռադատում ու վերարժևորում ես անցած ճանապարհը, նախանշում ապագա ուղին։ Ես առաջերտին մտածում եմ ընկերներիս ու իմ ընտանիքի մասին։ Դե այդ ժամանակ արդեն հիշում ես քո անցած կյանքի մասին, էլի փոքր ժամանակվանից մինչև այդ քո անցած կյանքը, ու հետո պատկերացնում ես, որ հիմի քո ծառայությունը դարձել լրիվ ուրիշ ձևի է կազմակերպում։ Քո կյանքը փոխվում է 180 աստիճանով, դու ուրիշ մարդ ես դառնում, ստեի դժվարությունը տեսնելով, ստեի կյանքը տեսնելով, ավելի ռեալ ես կյանքը պատկերացնում։ Երեկոյան տապը իր տեղը զիջեց Իրիկնահովին, մարտական հենակետն էլ պատեց գիշերվա մութը։ Եվ մինչ կացարանի տանիքին անհոգ խաղում էին կատվի ձագերը, հենակետի տղաները շարունակում էին ակնդետ հսկել մեր անդորն ու խաղաղությունը։ Պատկերացնում եմ, որ ընձից առաջ ստենք այն է տղաները, ու ես իմ անհոգ կյանքն եմ ապրել, մի պարկը տալու հերթն է, որ ես ստեկ այնիմ, այն փոքր երեխեքը, որոնք կայնած են մեր հետևում, անհոգ ապրեն։ Ու ծառայության վերջում իմ կարծիքով ես ու իմ մարդական բոլոր ընկերները մեծաբարտությամբ այս պոստերը գտնողինք, ուստի ես մեծաբարտությամբ կերտանք դու մեր տներին մեծ նոմերին գահաստենք։ Ներսես Իվանյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուշ